Բարև ձեզ, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Բարև ձեզ, ճիշտ ասած ուզում եմ հեռախոսս փոխել, բայց չեմ փող նորաշուն օգնեք ինձ։ Խնդրեմ։ Կարող եմ առաջարկել Galaxy Z Fold 6 եւ Galaxy Z Flip 6 մոդելները։ Galaxy Z Flip 6 մոդելը հարմար է որպես իր փոքր բացվող փակվող տարբերակով, իսկ Galaxy Z Fold 6-ը հարմար է մեծ էկրան սիրողների համար։ Լավ, շնորհակալ եմ։ Ես հիմա հասկանում որն եմ վերցնում ու ձեզ կասեմ, լավ։ Շատ բարի։ Ալո։ Էլ։ Ռոմելա։ Եթե ձայնս չճանաչեիր, անջատելու էի, լուրջ եմ ասում։ Ոչ, չես պատկերացնի ոնց էի քեզ կարոտել։ Էլ մի, հա, չեմ հավատում։ Ոնց որ ուրիշ մոլորակի վրա ապրեմ, ուրիշ իրականության մեջ։ Ինձ թվում է, որ ես չեմ ապրում, չեմ հիշում ով եմ։ Ինչ ա կատարվում քո հետ։ Չգիտեմ, Ռոմելա, ես ինքս ինձ չեմ ճանաչում։ Էլ, վերադարձի իրականությունը շարունակի ապրել։ Ոչ մի բանի մասին էլ մի մտածի։ Բոլորը իրանց կյանքը լավ դասավորում են, հեչ մի անհանգստացի։ Ինչ նկատի ունես։ Ճիշտ ասած չէի ուզում ասեի, որ չնեղվես, բայց չեմ էլ կարա չասեմ։ Ռոբերտն ու այն հոգեբան Սառան նշանվել են։ Ինչ։ Հա, նշանվել են, այսօր եմ տեսել միասին։ Էլ Էլ Է հետո տակնկությունը սահման կա թե ավելի ինձ սպասեմ։ Քեզ ինչ եղավ։ Դու ձայնդ կտրու հանգիստ նստի տեղդ։ Լավ չես, Վիվիան։ Ինչ ա պատահել, աղջիկ ջան։ Հա, չգիտեք ինչ ա պատահել, ուր են Ռաֆին տարել։ Ուր պիտի տանեինք, ինչ ես խոսում։ Քիչ առաջ ինձ վիդեո էր եկել, որ եթե ես երեխային 2 ժամից չտարա չտվեցի ձեր կամակատարներին, Ռաֆին էլ չեմ տեսնելու։ Լսի, դու ընդհանրապես նորմալ խոսեր, գիտես։ Ձեր հետ ի՞նչ նորմալ խոսեմ, կասեք։ Հյուրոնենք։ Օ, ի՞նչ ա պատահել։ Խնդրում եմ, տենց անմեղ դեմքով մի ներկայացեք, քիչ ամենում հավատամ, որ ոչ մի բանի հետ կապ չունեք։ Դու ցանկապես զենդ կտրի։ Մի հատ հավաքի քեզ։ Թե չէ հաշվի չեմ առնի, որ աղջիկես ու պատուհանից դուրս կշպրտեմ։ Մի րոպե, աղջիկ ջան, ես իրոք չեմ հասկանում, ինչ ես խոսում։ Իրոք չեք հասկանում, մարդավարի բացատրեցի։ Ո՞վ է ձեզ իրավունք տվել Ռաֆին մոտ գնաք։ Նախ իրավունքից եթե խոսում ես, սկզբից դու ինձ պատասխան տուր, թե ո՞վ է քեզ իրավունք տվել երեխո ազգանունը փոխես։ Հետո նոր իրավունքներից խոսիր։ Հազար ամոթ ձեզ։ Ոնց կլինի, չեք մարսում, չէ՞ որ մարդը երջանիկա, ուրախա։ Չէ, ձերպես բոլորը պետքա դժբախտ լինեն։ Ես ես խոստանում եմ, եթե Ռաֆի գլխից մի մաս պակասեց, նույնիսկ ձեր հարստությունը չի փրկելու, որ այդ իրավիճակից դուրս գաք։ Հասկացա՞նք իրար։ Եթե Ռաֆի գլխից մաս պակասի, Ռաֆուտ գլխին պիտի մազ լինի, որ պակասի։ Լավ, լավ էլի, վերջտուր։ Ես չեմ թողնի քեզ տանել։ Ձեր աստվածին։ Ձեր ընկերներին։
կասես, մերսի դա։ Ես ասելու ոչինչ չունեմ։ Չէ, ունեմ։ Չեմ ցանկանա ավելորդ մարդկանց տեսնել իմ տանը։ Ես երևի մի օր մոռանամ իմ դասիրակության մասին ու հարսիդ իր իրական տեղը ցույց տամ, պապ։ Իսկ ես ընդհանրապես խորհուրդ կտամ ուշադրություն չդարձնել այն մարդկանց, ովքեր ազդում են քո տրամադրության վրա։ Շատ անհանգստացա Վիվիանի ասածների համար։ Անհանգստանալու բան չկա, ինձ թվում է, որ ես ամենի հետևում կանգնածա Վանիկը։ Պետք է շատ խելամիտ լուծում գտնենք։ Ոնց, պապ, ում օգնությամբ։ Ախր, նույնիսկ հարսը իրան ադեկվատ չի պահում։ Անատա։ Լևոն, Լևոն, խնդրում եմ, էլի շուտ հասի, ինչ որ մեկ եկել է դուռը կոտրում է։ Հանգստացի, հեսա գալիս եմ։ Ինչ է եղել։ Դե Վանիկը ոնց կարար հանգիստ տեղը նստեր երկու ֆրոնտով պատերազմ անում։ Այսինքն դրա մարդիկ հարցակվել են Ռաֆուտան վրա, երևի ուզում են երեխուն տանեն։ Նատան էլ ընդեղ մենակ է։ Սպասի, ես էլ եմ գալիս։ Մի րոպե, վտանգավորա, սեթրակին էլ կանչեք։ Ուրեմն ուշադիր լսի, ես քեզ ինչ եմ ասում, Ղևոն տղա։ Այսօր քեզ բացառիկ հնարավորություն անձեռնվել տղամարդկությունը տապացուցելու։ Դու պիտի ապացուցես էլի այդ ադամյաններին, որ քո հետ հանականելը դա կատակ բան չի։ Հանգստացի, Անժելա, մենակ չենք։ Այդ տղա, դու ին վիճակը չես տեսնում, որ ինձ զսպվածության կոչեր ես անում։ Հասկացանք, բայց ամեն ինչ չափի ու շնորհքի մեջ է, չէ՞ գեղեցիկ։ Այ լավ, հա, ով է եկել շնորհքից է խոսում։ Ստվո ջան, իս ինչ չորիք էր, իս ինչ ողբերգություն էր, որ եկավ ինձ կպավ։ Ասում ես էլի գեղեցկուհի աղջիկներ ունենալն էլ մի ուրիշ դժբախտություն է։ Զոհ ենք դարել էլի, դրանց ձեռը մենք զոհ ենք դարել։ Տեսան, հասկացան, որ Անժելայի առաջ չեն կարողանում փող խաղացնեն, սկսեցին բիրտ ուժ կիրառել։ Իմ երեխուս գողացել տարել են, որ մեզ տանջեն էլի, որ կոտրեն մեզ, բայց չի ստացվի, երբեք նրանց մոտ չի ստացվի, որովհետև իմ Ղևոնդը դա թույլ չի տա, չէ՞ սերս։ Հա, հա, ձախով էլ կարանք գնանք։ Այդ ադել հերիքով այնց կպնես, հիմա դրա ոչ տեղնա, ոչ էլ ժամանակը մի քիչ զուսպ պահի։ Անժելա, դու մի հատ ոտքերիդ նայի։ Դի լով դի այդ տղա, ամբողջ աշխարհը գիտի, որ ես շատ սիրում ոտքեր ունեմ։ 100 տարի հետս ապրում ես, նոր նկատեցիր։ Աղջի ջան, թող երկու բերանը մենք խոսանք, հա։ Կոշիկներիդ նայի, նա ինչ է սակել։ Թարս նշան, հա։ Ոյ, ես ինչ վատ նշան ես։ Լուրջ, դի հարի հետ գնանք տուն փոխենք։ Այլև այդ տղա, վերջ դուր, կոշիկներն ա, որ ինձ պիտի գեղեցկացնի։ Ես պիտի մի վարկյան շուտ հասնեմ իմ երեխիս ու իմ թոռանս։ Համար դու էլ մի քիչ արագ քշի էլի, կրիա նստեինք, ավելի շուտ տեղ կհասնենք։ Հեսա վերջ մի 10,000 փող կուզի։ Ուր եք, արա, քանի ժամ առաջ եմ զանգել, ասել գնացեք այդ տան մոտ հսկեք։ Արդեն հասնում ենք։ Դες լավ չէ, երկու տարի հետո գնայիր։ Բանա եղել։ Հարա եղել ա, եթե մի քիչ էլ դանդաղ գնաք, ես ձեզնից շուտ կհասնեմ։ Նատայի հետ կապված բոլոր հարցերն ես ասել լուծում։ Կատակ ես անում ու չես հասկանում, որ ես ամեն ինչը շատ լուրջ ա։ Լուրջը, լուրջը, ուղղակի չգիտեմ, որ մեկի կողմը պահեմ։ Այսինքն։ Այսինքն ոչ Ռաֆինը աչքիս լույսը, ոչ էլ Վիվիենը։ Այդ կարող ա Վանիկն ա դարել աչքիդ լույսը, տեղյակ չենք։ Այս պահի դրությամբ Վանիկը իմ համար առաջին թշնամին ա։ Բայց ամենաշատ այս պահին իմ հոր առողջությունն ա ինձ հետաքրքրում։ Չեմ ուզում թողեմ այդ գիշատիչների մեջ։
Ես քեզ չեմ վնասի, դուրը բաց, դուրը բաց, ասեմ ինչի համար եմ եկել։ Նատալի ջան, դուրը բաց եք։ Գնացեք այստեղից։ Դուրը բաց եք, ձեզ վտանգ չի սպառնում։ Գնացեք, ես հիմա չեմ։ Հույս չունենաք, որ ես դուրը կբացեմ։ Նատալի ջան, Լևոնն է մեզ ուղարկել։ Հա, ես էլ հավատացի։ Կարող եք զանգել ճշտել։ Նատա, չեմ ասկանում ես Ադամյան Լևոնը ինչի՞ է մատքուղը։ Ինչի՞ ես լացում, ինչ է եղել։ Ամեն ինչ կարքին է, Վիվի, հանգստացի։ Որ կարքին է, ինչի՞ ես լացում։ Երեխ ես։ Ուտյունի տղը, որ աշքը։ Նատա, վախեց է, ինձ թվաց երեխուս է մի բան եղել, որ լացում ես։ Դու հանգստացի, կարևորը երեխու հետ ամեն ինչ կարքին է։ Պատմեմ։ Բա լավ, այդ դեպքում ինչի ես լացում, ինչ ա եղել։ Ջոն։ Վիվի, որովհետև այնքան էի վախեցել, հիմա չգիտեմ, ուրախությունից ուզում եմ լացեմ հանգստանամ։ Այդ տղան էլ Լևոնն ասել, որ գա։ Մի հատ պատ մի հասկանամ, ինչ է եղել։ Կպոտմեմ, ամեն ինչ կպոտմեմ։ Ասավանի լսում եմ։ Դեռ երկար եմ արդյունքի սպասելու։ Չհասկացա, սա ինչ բան է։ Ալո, Վանիկ, ինձ լսիր, խնդրում եմ։ Դու բանտում ես, տղա ջան։ Ուհնանավոր այլևս դուրս չգաս։ Դու այդ հույսով ես ապրում։ Ստիպված եմ լինելու հուսախապանել քեզ։ Վանիկ, խնդրում եմ քեզ, նոր հանցանքի մեջ մի խրվիր, ձերքերդ նորից արյան մեջ մի թաթախիր։ Իսկ ինչ խնդիր կա։ Մարդ ինչքան շատ է թաթախված լինում արյան մեջ, այնքան շուտ է ազատության մեջ լինում։ Շուրջդ նայի ու կհամոզվես, որ ճիշտ է օբարայրիկ։ Վանիկ, ինձ լսիր, ես խոստանում եմ քեզ, ես ամեն ինչ կանեմ, որ երեխայի ազգանունը նորից լինի Ադամյան, ու ոչ ոք չխլի մեր երեխային մեզանից։ Ծկածում եմ քո խոստումների վրա, օպարայրիկ։ Վանիկ, դու Վանիկ ինչ ես օգնում։ Դու ավելի ես պիճացնում նրա վիճակը։ Եվ ընդհանրապես նրա բոլոր մեղքերի հիմնական մեղավորը դու ես։ Լավ, ես մեղավորը։ Իսկ դու ինչի Վանիկի կողքին չեղար որպես հայր։ Դու հիմա ինձ ես մեղադրում։ Բայց ես ընդամենը հավատարիմ կին եմ, ով երբեք իր ամուսնուն մենակ չթողեց։ Չես ձգում,
Չեմ էլ կարա քեզ ուրախացնեմ, է? Կնոջ ծպտուն չկա. Ձերդ, հայվան։ Ինչ կեղտոտ գյադա դուս եկար։ Կնիկը դրամար է ձեն չի անում, աշկիս հենց ստեղ է սատկես։ Չեմ մեխել ես պահարանին։ Խոսա արա, թե դուխըտ չի հերիքում ասաս ինչ էր ուզում անեիր, խոսալը շուտ արա։ Թե ուզում էր լավ տղա խաղայր արա։ Խոսա! Նա դա երդվում եմ, ատելով ատում եմ ես այդ ադամյաններին։ Բիվ ինչ ենք անելու հիմա։ Չգիտեմ ինչ ենք անելու, բայց ես ամեն ինչ պետք անեմ, որ հանկարծ Ռաֆին կյանքից չզրկեմ։ Դե աստված չանի։ Դու ինչ ես մտածում, որ ես երեխա ինչը տամ ադամյաններին, իրանք Ռաֆին խնայելու են, հա՞։ Սխալվում ես, ուրեմն լավ չես ճանաչում ադամյաններին, հատկապես Վանիկ ադամյանին։ Կարող եք գնալ արդեն։ Նա Նատա գնա ասա, որ մեզ պահակներ պետք չի, ճանապարհի իրանց։ Մի բրաշքը։ Ուրեմն դուք գնացեք, կզանգեմ։ Ապրեք։ Մեռա դուռը ծեծելով ինչի՞ չես բացում։ Դե ինչ իմանայի, որ դուք եք, ներս եկեք։ Ինչ ո՞նց ես։ Չհասկացա, դուք ինչի եք եկել, ո՞վ է ձեզ հրավիրել։ Վիվի, բայց ինչի ես տենց կոպիտ խոսում։ Ես ձեզ բացարձակ չեմ ցանկանում տեսնել իմ տանը դուրս։ Վիվիան ինչի համար։ Մի շատ պարզ պատճառով, ադամյաններ են։ Վիվի, բայց պետք չի իրանց դեմ չարանալ, իրանք ոչ Ռաֆին են ուզում վնասել, ոչ էլ երեխուն են ուզում տանել։ Դու այնտեղ չէիր ու չես տեսել։ Իրանք իմ օգտին չէին խոսում, թող դուրս գան հենց հիմա իմ տնից, թե չէ ես եմ դուրս շպրտելու, դուրս! Ինչ եք կանգնել, դուրս եկեք! Երեխեն քնածա, թե չէ ձենս կբարձրացնեի, դուրս! Անկեղծ ես ես մարդկանց ընդհանրապես չեմ հասկանում։ Հա, բայց դուք էլ եք է մեղավոր, փոխանակ քրոջս պաշտպանեք, ադամյաններին եք պաշտպանել։ Ախեն Նատա ջան, մենք ադամյաններին չենք պաշտպանել։ Եթե անկեղծ լինենք, քույրդ իրեն շատ վատ է պահել։ Ինչի՞ ա վերցրել երեխո ազգանունը փոխել։ Ավելին, քույրդ ընդհանրապես չի գիտակցում, որ Ռաֆին իրան ու երեխուն օգտագործում է ադամյանների դեմ։ Լավ, պետք չի Ռաֆի հասցեին այդպես խոսել։ Յոհ։ Յա։ Ինչ։ Եկեք ձեզ չհիշեցնեմ, էլի, որ խեղճ Ռաֆին է հիմա ադամյանների զոհը։ Դու ավել լավ Ռաֆուն չպաշտպանես ու գաս գնանք տունը։ Բայց ես չեմ գալիս։ Ջոն, իմ հրոշ, տղա, ես քեզ իրոք չեմ կարող տանել, ավելի լավա մեռնեմ, քան քեզ տամ ադամյաններին։
Ես քեզ շատ-շատ եմ սիրում, լսում ես? Մաման քեզ աշխարհի չափ սիրում է, իմ հրաշք։ Բայց ես Ռաֆին էլ չեմ կարող դավաճանել։ Չգիտեմ ինչ անեմ։ Ջան։ Տեսնենք ով է զանգում։ Ալո։ Ողջույն, Արսիկ։ Կարող է օգնես ինձ գտնել կորած մոլորած աղբյուրս։ Սիփան։ Ալո։ Ռաֆին ուրա։ Սիփան, ես քեզ չեմ կարող չասել, ավելի լավ է դու իմանաս, որ հասկանանք ինչ ենք անում, դու ինձ պետք է օգնես։ Այսինքն չես գալիս։ Մնում ես տեղ, ի՞նչ անես։ Լևոն, դե ո՞նց քրոջս ես վիճակում թողնեմ գամ։ Եվ դա ճիշտ ասում էլի, թող ինքը մնա քրոջ, ու մենք էլ գնանք։ Հասկանում ես ինձ, չէ՞ Լևոն։ Ուղղակի Վիվին հղի է, ես այսքան պրոբլեմների մեջ չեմ կարա իրան մենակ թողնեմ։ Չի հասկացա, ես դուք ինչի եք ստեղ հավաքվել։ Բա Վիվի սուփն փոխս ուր են։ Սա էստեղ ինչ է անում։ Հաստատ քո մոտ չեմ եկել։ Լսի, տղա ջան, դու քո լեզուն մի քիչ չափավորի, իմ աղջիկից էլ հեռու մնա։ Ահա։ Անժել մայրիկ, շնչի, ոնց որ հուզված ես։ Դու որ հուզվում ես, կոշիկներդ խառն ես հագնում, հա։ Լսի, Ռոբերտ, չափերիդ մեջ մնա։ Լավ, քանի որ արդեն դուք եկել եք, մենք կգնանք։ Շուտ գնանք, հա։ Այ աղջի, ուր ես գնում։ Բա մենք, բա քույրդ, մեր ընտանիքը ասես խառնաշփոթի մեջ, հա, դու ես օտար մարդու հետ գնում ես։ Առանց իրա մի կերպ գլուխ կհանեք։ Ինքը ադամյանների հարսն է։ Ինչքան քիչ տեսնի, քիչ լսի, քիչ զգա, այնքան ձեր օգուտն է։ Սենց բաներ պետք չի իրան։ Չէ, չի կարա ասեմ զուգատիպություն լինի։ Ոնց կարա ես հայտնվեի մի տանը, ուր ապրում է իմ երեխու կենսաբանական հայրը։ Ասում եմ, իմ հավատն էլ չի գալի իմ ասածից։ Ես տեսնում եմ, թե այս մարդիկ իրենց թորան համար ոնց են պայքարում, ու արդեն վախենում եմ, գիտակցելով ինչ կանեն, որ իմանան իրենց երեխան ինձ մոտ է, ուղղակի կվերացնեն ինձ երկրի երեսից։ Ու ինչը քեզ հանգիստ չի տալիս։ Ունենց վախեցար պարզ երևում է, կամ քեզ նեղացրել են, կամ էլ ինչ-որ մի բան պատահել է։ Չէ, ոչ մեկն է, ոչ էլ մյուսը։ Դե կներես, որ քեզ չեմ հավատում։ Սեթո, կարաս դու ինձ օգնես։ Եթե կարողանամ, մեծ սիրով։ Օգնի ինձ, որ նոր աշխատանք գտնեմ, էլի խնդրում եմ։ Մարիա, մենք այս թեմայով խոսացել ենք, չէ՞։ Ես քեզ ասացի, որ այսօր դժվար է աշխատանք գտնելը։ Մարդիկ քեզ նորմալ վերաբերվում են, բարձր աշխատավարձ են տալիս, ի՞նչն է խնդիրը։ Հա, բայց ես չեմ կարում այս տանը աշխատեմ, ինչքան կարամ ասեմ։ Շատ տարօրինակ ես քեզ սպահում։ Հասկացի, եթե չկիսվես իմ հետ, ես չեմ կարա քեզ օգնեմ։ Սեթո, երբ որ վստահեմ քեզ այդ ժամանակ էլ կանկեղծանամ քո հետ, հասկացի։ Այ, օպարայի։ Չդիմացար եկա։ Եկելես ինը դուրս տապես, հանգստանաս, ոնց ես։ Ես որ զանգում եմ, հեռախոսը մի անջատի տղա։ Հա, Վանյա էլ չէ արդեն տղա։ Բարձան, լուրջ զայրացած ես երևում։ Ես չեմ եկել վիճելու հետդ։ Եկել եմ խնդրելու, եթե պետք է նույնիսկ ծնկաչոք խնդրելու,
որ կանգ առնես։ Հետաքրիր բանականքը։ Կա ժամանակ երազում եմ իմ առաջ ցանկացող քեզ տեսնել։ Հիմա ուզում ես ցանկի գաս, բայց դա ինձ ոչ ոքևորում է, ոչ էլ ուզում։ Բանիկ, ես քո բարկությունը հասկանում եմ։ Ահա դե դու ինձ միշտ լավ ես հասկացելու բարայրիկ։ Բանիկ, արի մի պահ մոռացիր մեր կոնֆլիկտը։ Ու վստահիր ինձ, ես Էմիլի տղային վերադարձնելու ձև կգտնեմ, բայց դու պիտի կանգ առնես։ Ժամանակին պիտի մտածեիր, թեպետ տղատ ողջ ժամանակը գողացել է, բայց ես քեզ չեմ մեղադրում, չեմ էլ վստահում։ Բանիկ, կներես, բայց իրավունք ունեմ, մի մոռացիր, թե ում պատճառով եմ ես այստեղ հայտնվել։ Կանգ առ, խնդրում եմ, Բանիկ, կանգ առ, առանց էն էլ շատ ես խրվել անցանքի մեջ, մի փչացրու վերջնականապես կյանքդ։ Ես կորցնելու բան չունեմ, հետևաբար գնալու եմ մինչև վերջ։ Ինչ հասկանամ ասածիցդ, որ նորից արյուն ես թափելու։ Ինչի դու հավատում էիր, որ կգաս ինձ կկանգնացնես։ Ապարայրիկ, ապարայրիկ։ Այս ձյովը տանեմ, ինչ ես ուզում, խնձոր տամ ուտե, սաղջի լվացածա գոնե ես խնձորը։ Ան, սպասում է։ Ահա, վերցրա ծովը տանեմ, կեր, դու տեսար չէ քո այդ տափուկ քրոջը, հոր անգամ էլ ասեցի էլի, այ աղջի, ու՞ ես գնում, մնա քրոջդ կողքին եղի, նենց մի անգամից մտավ ամուսնու թևը ու գնաց, դառել է լրիվ Լևոնի վկա։ Իր ամուսինն է, ի՞նչ ես ուզում, Անժելա։ Լավ, նենց չի, որ ես աշխարհում մենակ ինքը ամուսին ունի։ Օրինակ դու ինձ ինչքան ես սիրում։ Դելով դե, դու էլ գնացիր եք, որ քեզ համեմատեցիր դրա հետ։ Վայ, լավ չեմ հասկանում, հիմա եկել եք ստեղ ինձ օգնելու, թե ձեր նեղ անձնականը քննարկելու։ Այ բոլա, դու ինչի ես բորբոքվում։ Որովհետև մամա ջան, ինձ ներվայնացնում է ձեր այս խոսակցությունները, ես կանգնացավ երեխուս ու Ռաֆին կորցնելու արանքում, իսկ դուք ի՞նչ եք քննարկում։ Կներես Վիվիան, դու ճիշտ ես, վայի տակ մենք նա սխալ պահեցինք։ Այլի ծովը տանեմ, դու իտենց ամեն ինչից մի հուզվի է, դու հիմա մենակ ես երեխի մասին չի, որ պիտի մտածես, նաև են երեխու, որ սրտի տակ ես կրում։ Համամջա, ես չեմ կարա իմ չծնված երեխուն առանց հայր թողնեմ։ Ու չենք թողնի, բա մենք ինչի համար ենք ստեղ։ Հա, տեսնում եմ, ստեղ նստած եք, բայց խելքը գլխին ոչ մի բան չեք առաջարկել։ Դե, պիտի տան կառնենք, քննարկենք, որ հասկանանք։ Հա, դուք տվեք առեք, իսկ ես ստիպված եմ իմ երեխուն տանեմ։ Ո՞ւր տանես։ Պետք է տանեմ երեխայիս տան ադամյաններին, որ Ռաֆին բաց թողեն այդ ադամյանների պայմանը։ Այ աղջիկ, դու խելագարվել ես։ Դրանով ադամյանները կհաղթեն։ Այս երեխիս դեմքը մենք այլևս չենք տեսնի, եթե դրանց ձեռը ընկավ։ Մամ ջան, կասես ի՞նչ անեմ։ Եթե Ռաֆին ազատեմ, ինքը ինձ կօգնի, ես վստահ եմ, իսկ ես միայնակ չեմ կարող պայքարել ադամյանների դեմ։ Ինչի՞ ես բայց դու մենակ, բա մենք ինչի համար ենք։ Հա, Ռևոնդը ինձ պետքա տիրություն անի, թե Ռոբերտն ու Լևոնը։ Լսի, Բալիկ ջան, հասկացանք վշտի մեջ ես, բայց հորը թե այդ հարգանքով խոսի։ Հերը չի նեղանում, թող խոսի։ Ինչ ուզում ես թող ասի։ Ես է դա օգնում է իրան խաղաղվելու, թող խոսի։ Լուսի պես երեխուս ուզում է տանի իրա ձեռով հանցնի հրեշներին։ Չի թողի տատան, ծովը տանեմ, չի թողի, դժվել ա մերը։
Ես հուսամ չեք նեղանա, որ գնամ, համ դրամատրություն չունեմ, համ էլ նենց անհանգիստ եմ, երեխուն թողեցինք տանը, ես չգիտեմ, անհանգստանում եմ։ Նատաճան, անհանգստանալ պետք չի, մեր երեխեն ենք անմեծ չի, որ տանը մենակ մնա, դայակելում ենք։ Ու բաց հետ շատ կուզեի, որ Սառայի հետ շփվեիք։ Բայց հարցրել ես, մենք ուզում ենք Սառայի հետ շփվենք, Գերմանիայում շփվեցի Էրիկեր, մի տեսեք ես ամեն ինչը սրտովս չի, չգիտեմ։ Խորդ կտամ, սիրտով մի քիչ լայնվես։ Բարև ձեզ։ Բարև։ Ողջույն։ Ո՞նց եք։ Լավ, դե ինչպես ես։ Լավ եմ։ Ինձ թվում ա մի փոքր լարվածություն կա, բայց ես հանդիպումը այդ լարվածությունը կցրի։ Ինչ լարվածության մասին ա խոսքը։ Մեզ հետ հիմա արդեն պրոֆեսիոնալ հոգեբան կա։ Լևոն ջան, մենք ինքներս ենք մեր դրամատրության տերը, այնպես որ ամեն ինչ մեր ձեռքերում ա։ Մամ, դու չպետք ա պապային օգնես, դու ինքդ էլ հասկանում ես, որ պապա շատ սխալ քայլեր է անում, դու չպետք ա իր հանցագիծը դառնաս։ Էլ ոչ մի բառ չխոսես։ Մամա, չի կարելի մարդու կյանքի հետ խաղալ։ Կյանքի հետ խաղալ։ Ասում ես կյանքի հետ խաղալ։ Ես նկատում եմ Էմիլին։ Իմ Էմիլը, քո Էմիլը, ու ինչ որ մեկը որոշել ա Էմիլի սերեխուն զրկի իր ազգանունից, զրկի իր հայրանունից, հույ եթե թույլ տանք, որ այդ քայլը մարսե, հաջորդ քայլը գիտես որն ա լինելու, որ այդ երեխեն չի ճանաչելու իր հորը, չի իմանալու, թե ով ա իր իրական հայրը։ Մամ, կարելի ա սխալ ուղղել մարդու, բայց ոչ սպառնալով ու առևանգելով։ Այ երբ խորհրդիդ կարիք ունենամ, անպայման կդիմեմ։ Մամ, լսի։ Ես քեզ ասել էի ինձ համար թեյ պատրաստես, երկար պիտի սպասեմ։ Վայդիկին մեր սիդալարիվ մոռացել էի, հենց հիմա կբերեմ։ Պետք չի, ես ինքս կպատրաստեմ, կամ նորմալ աշխատում ես, կամ դուրս ես գալիս աշխատանքից, հասկացա՞ր։ Կներես Մարիա, մաման բարկացած էր, այլապես քո հետ այսպես չէր խոսա։ Զարմացած եմ քեզ վրա, ոնց կարաս մարդկանց հետ այսպես վարվես, հիմա աղջիկ էր մոռացել էր։ Մոռացել էր, լավ է դարել, այլևս չեմ պատրաստվում որևէ մեկին հանդուրժել, հասկացար, ու աշխատի դու էլ չխառնվես, որովհետև քեզ էլ կարող հասնի։ Այաղջի, սպասի մի րոպե։ Մամա, ես շատ լավ գիտեմ ինչ եմ անում։ Որ իմանայիր, ես իմ խեղճ երեխուս կտանեիր քո ձեռքերով, կհանձնեիր այդ հրեշներին։ Ես պաշտում եմ իմ երեխուն, գժվում եմ իր համար, բայց Ռաֆին էլ չեմ կարող դավաճանել, մամ, իր կյանքը հիմա իմ ձեռքերում ա։ Աղջիկ, որ տենց արագ-արագ խոսում ես, քեզ թվում ա ճիշտ ես խոսում, դու լրիվ խելքը թռցրել ես, թող երկու բառ էլ մենք խոսենք էլի, ինչ ես ինքնագլուխ որոշում ներկայացնում։ Այ օննորմալի մեկը։ Այ լա դեռնայի։ Պապա։
Սոված ես, սիրտը քաշում է, խոսա արա, լեզուտ կուլ ես տվե։ Որ խոսաս կաղողատ մի բան տամ ծամես, խոսա արա, քո հետ եմ։ Hello.